Հայաստանի հյուսիսում գրանցված երկրաշարժը մի քանի վայրկյանում հողիներ հավասարեցրել հանրապետության տարածքի մոտ 40%-ը, այդ թվում Սպիտակ, Գյումրի, Վանաձոր և Ստեփանավան քաղաքները։ Այդ օրերին հայ ժողովրդին օգնության ձեռք էր մեկնել ամբողջ աշխարհը։ Վերքերը դեռ զգացնել են տալիս, բայց հիշողությունը հավերժ է։ Ահա այսպիսին էր մինչ 1988 թվականը հանրապետության երկրորդ քաղաք Գյումրին, Լենինականը։ Առաջատար բոլոր ոլորտներում, արտադրական, տնտեսական, մշակութային, կրթական, իրեն բնորոշ խինդով ու ծիծաղով, հումորով, կոլորիտով և բնակչության դեմքերին ժպիտի անսպառ պաշարով։ Օրն այստեղ սկսվում էր տեքստիլ գործարանի շչակի, ինչպես գյումրեցիներն են ասում, բուտոկի ձայնով, ու ավելի քան 6000 բանվոր տապում էր աշխատանքի։ Դեկտեմբերի 7-ին առավոտյան, ինչպես միշտ, քաղաքը արթնացավ իր քնից, ու բոլորն անցան իրենց գործերին։ Ոչինչ չէր կանխագուշակում սարսափելի աղետը, բացի մառախլապատ եղանակից։ 1988 թվական, դեկտեմբերի 7, տեղի ժամանակով 11:41. Վարկյանի ընթացքում ոչինչ չմնաց, մի բուր ավերակ ու փոշի, ու հանկարծ լսվեց առաջին ճիչը։ Գյումրեցին հասկացավ կատարվածի բունեությունը, հասկացավ, բայց չընկալեց։ Ավելի ուշ, երբեմնի երջանիկ գյումրեցին պիտի իմանար, որ բնական աղետի էպիկենտրոնը Սպիտակ քաղաքի մոտ Շիրակամուտ Նալբանդ գյուղն էր, իսկ ուժգնությունն էպիկենտրոնային գոտում կազմել էր 10 բալ, որից Գյումրիում 9, Վանաձորում 8, Ստեփանավանում 9, Երևանում 6 բալ։ Երկրաշարժի մագնիտուդն ըստ ռիխտերի սանդղակի կազմել էր 7 բալ, հիպոկենտրոնի խորությունը մոտ 10 կիլոմետր։ Վնասի գոտու մակերեսը կազմեց 10,000 քառակուսի կիլոմետր, որտեղ ապրում էր ավելի քան 1 միլիոն բնակիչ։ Ավերվեց 11 քաղաք, 58 գյուղ, 21 քաղաք տուժեց, ավելի քան 342 գյուղ։ Անօթևան մնաց 514,000 մարդ։ Զոհերի թիվը կազմեց 25,000, այդ թվում 17,000 Գյումրիից, 4,000 Սպիտակից, 1200 Վանաձորից, 500 Ախուրյանից, 125 Ստեփանավանից։ Փլատակներից կենթանի փրկվեց 45,000 մարդ։ Սպիտակի ավերիչ երկրաշարժից անցել է 4-րդ դար, բայց մինչ այսօր էլ Գյումրիում կարելի է տեսնել փլատակներ, քանդված շենքեր ու անօթևան մնացած մարդիկ։ Մարդիկ, ովքեր իրենց մանկությունն անցկացրեցին տնակներում, մեծացան ոչ մարդկային պայմաններում ու սպասեցին այն հրաշքին, որը չի վերադարձնելու կորցրածը։ Ու ամեն տարի հենց այսօրը նույն ժամին քաղաքը լռում է։ Նրանք այցելելու են իրենց հարազատների շիրիմներին, հիշում ու սպասում են։ Սպասում են փլատակների տակ մնացած իրենց հարազատների կանչին, օգնության կանչին։ Էդգար Բաղդասարյան, Երկիրն այսօր։